Ժամանակին հայտնի անաստեզիոլոգներից մեկն ասել է, որ ընդհանուր անզգայացումը իրեությամբ նման է ինքնաթիռի թռիչքին։ Անզգայացման սկիզբը թռիչքն է, անաստեզիայի պահպանումը ինքնաթիռի ընթացքը, իսկ վայրեջքը անաստեզիայից արթնացումը։ Ինչպես են օրը մի քանի անգամ անաստեզիոլոգները ապահովում մարդկային կյանքի անվտակ թռիչքներն ու վայրեջքները, և թե ինչ միֆեր ու ֆոբիաներ են տարածված անաստեզիայի հետ կապված, բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում բացահայտում է Իզմիլյան բժշկական կենտրոնի անաստեզիոլոգիայի և վերակենդանացման բաժանմունքի վարիչ Միքայել Էլոյանը։ Ամենա հոգատար և պատասխանատու մարդիկ են, դա ես ինձ չեմ գովում, իմ կոլեգաներին եմ տեսնում ամեն օր, և պատասխանատության աստիճանը իրանց անսահման բարձր է, շատ բարձր է։ Հիմա դա կատակով իհարկե որոշ չափով, ինչը վերաբերվում է անեսթեզիային, տեսեք, մեր մասնագիտությունը թույլ է տալիս վիրաբուժությանը, ընդհանրապես վիրաբուժությանը, ամբողջ, ինչ գիտեք վիրաբուժական աշխարհում, թույլ է տալիս կատարել իրենց անմիջական գործողությունները, ցանկացած ծավալի, թույլ է տալիս ինչ առումով, պացիենտը չի իմանում, չի զգում տևողություն, ժամանակ, գործողություն, տեղյակ չի լինում, ցավ չի զգում, ընդհանրապես այդ ամբողջ գործողությունը, որը կարա տևի ժամեր, պացիենտի համար անեսթեզիայի ցավազրկման պարագայում սեղմվում է, դառնում է մեկ վայրկյան։ Այսինքն, եթե ենթադրենք ժամացույց ցույց տանք մարդուն քնելուց առաջ, խոսքը գնում է անեսթեզիայի մասին, և հարցնենք ժամը վիրահատությունից հետո, նա կասի 90% դեպքերում, համարյա 99% դեպքերում այն ժամը, որը որ տեսել է քնելուց առաջ, այսինքն ժամանակահատվածը, որը տրամադրվում է վիրահատությանը, կորում է պացիենտի համար։ Շատ հաճախ վիրահատվող հիվանդը այդքան չի վախենում բուն վիրահատական միջամտությունից, ինչքան որ նարկոզից, և առհասարակ նարկոզի մասին կան ֆոբիաներ, որքանով են այդ ֆոբիաները իրականության համապատասխանում, և ինչպես եք դուք բժիշկներդ կարողանում այդ չեզոքացնել այդ ֆոբիաները, վախերը, որպեսզի վիրահատվող հիվանդը հանգիստ կարողանա ընդունել անեսթեզիան և հետագայում նաև շարունակվի վիրահատությունը։ Շատ լավ հարց է, մեր պարագայում դա մեր երկրում շատ է տարածված, չգիտեմ ինչի, չեմ կարող բացատրել, օրինակ երբ որ հանդիպում ենք արտասահմանցիների հետ, ցանկացած թե եվրոպական, թե Ռուսաստանից, թե այդ վախը ես չեմ տեսել, այդ վախը բնորոշավ մեզ, մեր ազգին, չեմ կարա բացատրեմ ինչի, բայց բացատրելի է, որոշ բացատրություն կա, երբ որ անեսթեզիան նոր էր զարգանում, խոսքը գնում է ընդհանուր անեսթեզիայի մասին, այսինքն ժողովրդի ասած նարկոզին, երբ որ մարդը քնում է, ընդհանուր անզգայացման մասին է խոսքը գնում, երբ որ նոր էր զարգանում, ինչ է օգտագործվում անեսթեզիայի համար, անեսթեզիայի համար օգտագործվում են մի շարք դեղորայքներ և շնչառական սարքեր, անեսթեզիայի ապարատներ, որոնք հետևյալ կերպ են աշխատում, դեղորայքը կոպիտ ասած քնացնում է, անզգայացնում է, ցավազրկում է, քնացնում է, սարքը շնչացնում է թոքերը ամբողջ վիրահատության ընթացքում, այսինքն պացիենտը բավականին մեծ ֆակտորների ազդեցության տակ լինում, ենթարկվում, այո։ Տեսեք, երբ որ նոր անեսթեզիան անցած դարում սկսել էր ու զարգանում էր, նույն պրինցիպներով էր, էլի դեղորայք էր, էլի շնչառական սարքեր էին, այս հատվածում, երբ որ զարգացել է ամեն ինչը, մենք ունենք նաև համ դեղորայքի, համ շնչառական ապարատների կտրուկ որակական աճ, այո, լինում էր այն ժամանակ թե հիշողության թուլացում, այդ ինչ-որ որ ժողովուրդը ասում է, հենց այնպես չի ասում, բայց դա վերաբերվում է 1970-ական, 1980-ականների դեղերին և սարքավորումներին, որպեսի պրոգրեսը պատկերացնեք,
շատ լավ երևում է մեքենաների, ավտոմեքենաների վրա, թե ինչ պրոգրես է ապրել թեկուզ մեր անեսթեզիա ապարատները, նարկոզի մեքենաները, այն ժամանակվա մեքենաները ու հիմիկվանները, ինչքան իրարից տարբերվում են, այ համարյա այդքան տարբերվում է այն ժամանակվա նարկոզի մեքենան ու հիմիկվան։ Նույնը վերաբերվում է դեղերին, իդեպ հավատացեք, դեղորայքը այսօրվա թույլ է տալիս, ցավոք սրտի լինում են պացիենտներ, որոնք որ ինչ-ինչ պատճառներով ստիպված են լինում, չեմ ասի ամեն օր, բայց օրը մեջ անզգայացման պայմաններում իրանց կատարել որոշակի միջամտություններ, հա։ Դա ծանր հիվանդներ են, դա երկարատև բուժվող հիվանդներ են, և մարդիկ կարողանում են օրը մեջ ստանալ նարկոզ, օրը մեջ ենթարկվել փոքր կամ միջին վիրահատությունների ծավալի և բարեհաջող դուրս գրվել առանց հիշողության կորուստի, առանց մազաթափության, այդ ինչ-որ որ ժամանակին, որ ասվում էր հիմիկվա, սա ես գովաս չեմ անում, սա իրականություն է, ես էլ եմ երեք անգամ վիրահատվել եմ, ոչ հիշողությունս են կորցրել, ոչ մազերս պարկած, բնակ սպիտակել է։ Այսինքն այդ միֆեր են, որ նարկոզից հետո ունենում են մտավոր ունակությունների որոշակի թերացում։ Վերադառնանք նրան, որ ցանկացած միֆ իրատակ ունի ինչ-որ ժամանակին, դարեր առաջ, որոնց մասին դուք նշեցիք։ Հիմա հիմիկվա դեղորայքը պրակտիկորեն այդպիսի բաներ չի թողնում։ Հեշտ է ավելի շատ քնեցնելը այդ պրոցեսը, թե արթնացնելը, ու առհասարակ ինչպես եք որոշում նարկոզի չափը, ըստ անամնեզի, թե այլ առանձնահատկություններ են հաշվի առնվում։ Էլի ճիշտ հարց եք տալիս, այն առումով, որ մի քիչ տեսեք, չափը անպայման որոշվում է, բայց չափի մեջ, չափը որոշելու մեջ չի ընդգրկվում, ոնց ասեմ, պատվերը, հա, ասես չի, որ կես ժամով ես տալիս կամ մի ժամով ես տալիս կամ երկու ժամով ավելացնում ես, պակասացնում ես, դա անընդհատ գործողություն է։ Շատ դիպուկ մեր ընկերներից համեմատություններ արել բանի հետ, անեսթեզիան, նարկոզը զուտ, դիպուկ համեմատություններ ինքնաթիռի հետ, ինքնաթիռը ոնց է թռնում, հա, թափահավաքում բարձանում է, հասնում է ինչ-որ իրա պետք եղած բարձրությանը, արագությանը, գնում է, հետո իջնում է, վայրեջքա կատարում, նույնը մեր մոտ է, մեր գործերում, մեր անեսթեզիայում, տեսեք, կարևորը սկիզբն է հասնել այն բարձրությանը, այսինքն այն ցավազրկման բանին, ցավազրկման խորությանը, որը որ բավարարում է տվյալ պացիենտին տվյալ վիրահատությունը անելու, պահել այդ խորությունը, մեր դեպքում խորությունը, ինքնաթիռի դեպքում բարձրությունը, և վիրահատության ավարտին բարեհաջող վայրեջք կատարել։ Հիմա ես չգիտեմ, ըստեղ որն է ավելի դժվար։ Երեքն էլ իմ համար բավականին պատասխանատու պահեր են, բավականին պատասխանատու պահեր են երեքն էլ։ Դոկտոր, խոսենք նաև անզգայացման մեթոդների մասին և առհասարակ ինչպես է որոշվում, որ դեպքում պետք է անզգայացման մի տեսակ օգտագործել, որ դեպքում մյուսը, և երբեմն նաև պացիենտները իրենք են, հա, արդեն ընտրած որոշում, որ պետք է գալ և էպիդուրալ անզգայացման ենթարկվել, մյուս դեպքում ամբողջական նարկոզի, այս դեպքում բժշկի կարևորությունը ընտրության հարցում ինչքանով է կարևոր։ Շնորհակալություն, լավ հարցեր, ես ուզում եմ այս հարցին նաև անվտանգության մասին հարցը միացնեմ, որովհետև իրանք միասին են դիտվելու մեր մոտ, տեսեք, պացիենտը սկզբից հանդիպում է վիրաբույժի հետ, հա, և գալիս են ինչ-որ ընդհանուր մտքի, որ պետք է ինչ-ինչ պատճառներով, դա կարա լինի կյանքի ցուցում, դա կարա լինի գեղեցկության համար էսթետիկ նպատառումներից ելնելով, մի խոսքով, խնդիրները շատ են, եկել են եզրակացության, որ պետք է վիրահատություն կատարվի, որից հետո մենք ենք հանդիպում արդեն պացիենտի հետ, նախ ամենակարևորը անամնեզ բառը օգտագործեցիք դուք, բացի նրանից, որ մենք անամնեզն ենք հավաքում պացիենտի, թե ինչ ինքը հիվանդություններ ունի, ինչ ալերգիաներ ունի, ինչ վիրահատություններ է տարել, ինչ ցավազրկումներով,
Բացի դրանից նաև քննարկում ենք պացիենտի հետ ինչ ձևի ցավազրկում իրան կատարենք։ Եկեք կիսենք երկու մասի՝ ռեգիոնալ ցավազրկումներ, երբ որ մարմնի մի ռեգիոնն է ցավազրկվում, եւ ընդհանուր ցավազրկում, եւ այդ նարկոզ կոչեցյալը, հա, ոնց որ ասում ենք նարկոզ։ Պացիենտի հետ միասին են գալիս այն եզրակացությանը, հա։ Օրինակ, ենթադրենք քթի վիրահատությունը չի քննարկվում, ընդհանուր նարկոզա։ Ստորին վերջույթների վրա վիրահատությունը կամ մարմնի ներքևի ռեգիոնի վրա վիրահատությունը արդեն կարող ենք քննարկել։ Պացիենտը գալիս է ասում, գիտեք, ես ընդհանրապես չեմ ուզում օբշին ընդհանուր նարկոզ, որովհետև իմ տատիկի հարևանին մի անգամ նարկոզ են տվել, մինչև հիմա աճ-աճկը թռնում է։ Մի քիչ կատակով եմ ասում, բայց հա, մարդկա գալիս է ասում, ինձ միայն մեջքից կցավազրկեք, հանկարծ ընդհանուր չեմ։ Եվ հակառակը, մարդկա գալիս է ասում, ես հարսիս ընկերուհին ծննդաբերել եմ, դրանից հետո մեջքը ցավում է, այս մենակ օբշի արեք, մենակ ընդհանուր արեք։ Այդ քննարկման հարց, խնդիրը գիտեք որն է, ոչ թե մենք ասում ենք հա եղավ, այլ փորձում ենք հասկանալ։ Հասկանալ այդ մարդու Ֆաբիան ինչի՞ց է գալիս։ Միգուցե ճիշտ է այդ Ֆաբիայի դեմ մի քիչ զրուցել ու կոտրել այդ ֆոբիան եւ հասկանալ, որ այնտեղ վախենալու ոչ մի բան չկա։ Գիտեք ինչի՞, պացիենտները տարբեր են լինում։ Մարդկա կարա երկու ժամ հանգիստ պարկի մեջքի վրա իր ոտքի վիրահատությունը անեն, ինքն էլ շիրմայից այդ ստերիլ դաշտը անջատող շիրմայի հետևից վիրաբույժի հետ խոսակատակներ անեն եւ այլ եւ այլ։ Ներվային համակարգը իր թույլ է տալիս, համակարգը պինդա։ Մարդկա մտնում է վիրահատարան մի հարկ ու համարյա վախից ուշքը գնում է։ Հիմա ընտրել ճիշտ ցավազրկման ձևը ամենաճիշտն է։ Տեսեք, խնդիրը ինչու՞ է, որպեսի պացիենտը, որը մտել է կլինիկա, պետք է վիրահատվի, դուրս գա, տանի մինիմալ ստրես։ Մինիմալ։ Այդ սպասումը, այդ մտնելը վիրահատարան, այդ ամեն ինչը ստրեսեր են։ Եթե մենք կարողանում ենք իրան այդ ստրեսերից ազատել ճիշտ որոշելով ցավազրկման ձևը, հարկը պատիվ մեզ։ Մենք մարդիկ կան, պացիենտներ կան, որոնք որ կարիքը ունեն հենց հիվանդասենյակում սկսել ցավազրկվել, սկսել անզգայացումը։ Այսինքն հենց հիվանդասենյակում մենք իրանց անում ենք իր բարեկամների մոտ, իր հարազատ շրջապատում դեղորայքներ, այն ինչ որ իրանք թույլ կտա հանգիստ հոգեկան վիճակում, հանգիստ ներվային նյարդային համակարգով մտնել վիրահատարան, քնել, դուրս գալ եւ այլն։ Այսինքն անգամ նման կներեք անզգայացման ձևը որոշելը բավականին լուրջ գործողություն է։ Դոկտոր, հենց հարցս դրան էր վերաբերվում, օրինակ եթե այնուամենայնիվ ստանամնեզի որոշում է բժիշկը, անաստեզիոլոգը, որ պետք է անպայման ամբողջական նարկոզ ստեյության ամբողջական ազգայացման ենթարկվի վիրահատվող հիվանդը, բայց այնուամենայնիվ հիվանդը ունենում է այն ֆոբիաները, որոնց մասին դուք նշեցիք, այդ դեպքում ինչպես է կարողանում ընտրել ոսկե միջինը։ Ոսկե միջինը։ Միշտ ձգտում ենք այդ ոսկե միջինին, չի գիտեմ, միշտ հաջողում ընտրել թե չէ, բայց երբ որ խոսքը գնում է վիրահատության մասին, անեսթեզիայի մասին, առաջի պլան դուրս է գալիս անվտանգությունը, անվտանգությունը պացիենտի։ Պացիենտի անվտանգ վիճակը մեր բոլորիս աշխատանքի հետո գնահատականն է։ Այո։ Անվտանգությունը, եթե ապահովելու համար ես հասկանում եմ, որ ստեղ միայն ընդհանուր անեսթեզիան է պետք, ես կխոսեմ պացիենտի հետ, ես կխոսեմ պացիենտի բարեկամների հետ, որպեսզի իրանք իրանց հերթին զրուցեն։ Կգանք, հաստատ կգանք այն ընդհանուր հայտարարին, իրասենյակից կսկսենք, հիվանդասենյակից կսկսենք անեսթեզիան, ինքը կքնի իրա բարեկամը, կմտնի հետը վիրահատ, նախավիրահատականում կքնացնենք, կհասնենք այն վիճակին, որ ինքը մինիմալնի ստրեսով, մինիմալ ստրեսով հաս մտնի վիրահատության։ Շատ տարածված պրակտիկա է, իդեպ ասեմ, անչափահաս համարյա բոլոր պացիենտների մայրիկները կամ երեխեք են լինում, հայրիկներին են ավելի վստահում, մտնում են մեր հետ
նախավիրահատական, միացնում են կաթիլային, քնում են երեխան, ծնողը դուրս է գալիս, հետո էլի արթնանալուց հետ վիրահատական շրջանում, էլի նույն մայրիկին կանչում են կողք, բացատրում են ինչ ես տեսնելու, հիմա տեսնել ես, որ երեխան քնած է, բայց արթնանալու է, կես աչքով նայելու, նվնվալու է կամ ծիծաղելու է, քեզ է տեսնելու, պետք ցանկալի է որ տեսնի քեզ, մայրիկ ջան, որպեսզի երեխան լինի հանգիստ, ու երեխան անցնում է բավականին հանգիստ է պահ։ Դոկտոր, մեկ միֆի մասին էլ կուզենամ խոսել, չգիտեմ հիմա դուք պարզաբանեք դա միֆ է թե իրականություն, առհասարակ ընդհանուր անզգայացումից հետո նշում եմ, որ պարտադիր է, ցանկալի նախապայման է, որպեսզի ընդհանուր անզգայացումից հետո մարդը ունենա սրտխառնոց եւ այդ նարկոզը, այսպես ասած, դուրս գա, հա, օրգանիզմից, սա իրականություն է, թե ընդհանրապես նույն այդ միֆերը, ֆոբիաները, որոնց մասին խոսեցինք, նարկոզի ենթարկվելուց առաջ։ Այո, այնի վերադառնանք 80-ականների անցած դարի, դեղերի կոպտության, սենց ասեմ, պատճառով այդ կողմնակի էֆեկտը սրտխառնոցի հետագա փսխումով շատ տարածված էր։ Անգամ ես հիշում եմ պացիենտ, որը եկավ մի տարվա մեջ, համարյա մի տարի հետո եկավ վիրահատվելու, ոնց որ վիրահատվել էր, լեղապարկ եկել էր կույրավիկ, թե հետ հակառակ չեմ հիշում, կխապեմ հիմա, տարիքով մարդեր եկավ, ասեց նարկոզով ես անելու, բժիշկ ջան, ասում եմ, հա, ասում եմ, բա անցած նարկոզը հետ չեմ տվել, է, հա, մենք էլ զսպեցինք իհարկե ծիծաղ, փորձեցինք բացատրել, որ տենց բան չկա, դա գոյություն չունի տենց բան, նարկոզի նյութերը շատ արագ, մի քիչ օգտագործել են, հա, նարկոզի նյութերը բավականին արագ, շատ արագ չեզոքանում են, դուրս են բերվում օրգանիզմից, ինքը չի կարա մնա, որ իրան կամ փսխես կամ չփսխես։ Դոկտոր, ուզում եմ մեր զրույցը ամփոփենք ձեր պրակտիկայում ունեցած զավեշտալի և հետաքրքիր դրվագներով, որոնք որ մնացել են վիրահատարանում և դուք ամեն անգամ, հա, վիրահատարան մտնելիս կամ ժպտում եք կամ տխրությամբ հիշում եք այդ դեպքերը։ Եկեք վիրահատարանից չպատմեմ, եկեք պատմեմ ռեանիմացիայից, վերակենդանացումից, դա մութ տարիներն էր, ամենամութ տարիներն էր, երբ որ տարիքով կոլեգաներս կհիշեն, մոմի լույսի տակ էին վիրահատում, էլեկտրական սարքը արդեն որ ունենում էր վիրահատության ժամանակ, դա մեծ ճոխություն էր, այդ տարիներին էր, որ մենք ունեինք մեկ հիվանդ Սուրբ Էրիտանիտով, դա ծանր հիվանդություն է, որով այնի ներսի պատի բորբոքում է, ծանր էր, դեղորայք չկար, մի խոսքով տատիկ էր մի հատ, լավ հիշում եմ են ժամանակ, որին մի քանի անգամ տենց ոչ անտիբիոտիկ կար, որ բուժեինք, ոչ, տենց չկար էլի, մի խոսքով վիրահատել էին մի քանի հատ, բան էին, դրենաժ էին թողել, այդ խողովակներ են, որով արտադրությունը գալիս է դուրս, ու իրանք էլ չեմ ասի, որ շրջանից էին, մի քիչ հեռու շրջանից էին, տղաները մոտեցան բժիշկներին, մեզ հավաքեցին, բա սենց է տեսնում ենք տատիկը էլ, թորները, տատիկը էլ չի ապրել, քանի շունչ կա, մենք տանենք իրան տուն, իրանց բան էլի, ուզում ենք ընդեղ ինչ որ լինելու է լինի, վատ վախճանը, որ դե համաձայնվեցին, ինչ իրանք բերեցին այն վախտ, չգիտեք երևի, երազ մեքենաներ կային, կոշտ ու կոպիտ, մի հատ մեծ մեքենա էր, տատիկին պատգարակով դրեցին, դրա մեջ իրանք էլ նստեցին այդ մեքենան, դե մեքենա գտնելն էր պրոբլեմ, եւ ուղևորվեցին, գնացին, դե ասենք էդ է, լավ, ուրեմն երկու շաբաթ հետո այն վաղ բան հեռախոսներ էին, էլի սենց քաղաքային հեռախոսներ էին, հա, քաղաքային հեռախոսին երկու թե երեք շաբաթ հետո զանգ է գալիս, մեր բժիշկին են, վիրաբույժին են կանչում, պարզվում է թոռն է, սա զարմանում է, էլի մեր կոլեգան ասում է, ինչ ա եղել, ինչ եք զանգել, ասում է, ճիշտն ասած, ասում է, մերը ստեղի վիրաբույժը
չգիտի տատիկի այդ դրենաժները ինքը հեռացնի, թե տատիկին բերենք, դուք հեռացնեք, մի պահ սարսափում, ասում է, բայց ո՞նց, ինչի, տատիկը ողջ է, ասում է, հա, գիտեք, ասում է, տատիկը ողջ է, հիմա բանում, խոհանոցում ինչ-որ բան է սարքում, թողնելի, ասում է, այդ մեքենայը, որ գնացել են, դղդղկացել է, բոլոր այդ բորբոքային հեղուկները եկել են դրենաժներով, դուրս են եկել, հա, ու տատիկը տենց, այսինքն, մեր ծիծաղվել է մինչև հիմա գալ, եթե լիներ են վաղ անտիբիոտիկներ, տատիկը հենց հիվանդանոցում կլավանար, դուրս կգար, բայց ծայրահեղ վիճակ էր, դեղոր էք չկար, հենց չգիտեմ զարվեշտ ալի էր, թե չէ, բայց… Իսկ ունեցել եք դոկտոր ձեր պրակտիկայում, երբ ցավոք սրտի վիրահատական սեղանին է մնացել, հա, հիվանդը, և ինչ ապրումներ են ունենում առհասարակ բժիշկները, այս դեպքում ոչ միայն անաստեզիոլոգները, այլ բժիշկները, և ինչպես է կարողանում հաղթահարել այդ ապրումները, և մեկ ժամ հետո կամ 10 րոպե հետո մտնել նոր վիրահատության։ Հարցը շատ խորն է, շատ խորն է, անցած այս պատերազմի ժամանակ մեր ցավոք սրտի նման խնդիրի հետ առնչվեց նաև մեր երիտասարդ սերունդը, մի քիչ ես իրենց ամանչում եմ ասեմ երիտասարդ սերունդ, այն մարդկանց նորավարտ կամ դեռ վերջի կուրսի ավարտող մեր կոլեգաներին, չասեմ երիտասարդ սերունդ, ասեմ մեր ապագան ներկան, ցավոք սրտի այն ինչ որ տեսել ենք մենք, իրանք շատ կոնցենտրացված տեսան այդ ժամանակահատվածում, հա, դա անտանելի է։ Այդ հույզերը, ապրումները ինչպես է կարողանում հաղթահարել, կա ինչ-որ… Իհարկե, որ ռեցեպտ չկա, տենց ոչ մի դեղ ինչ-որ չկա դրա համար, ամեն մեկը իրաձևով հաղթահարում է, ցավոք սրտի լինում են տենց դեպքեր, ցավոք սրտի չկա տենց բժիշկ, որը չունենա իրա պուճուր գերեզմանոցը, սենց ասում, պուճուր թե մեզ անհնարա, ով որ աշխատել է երկար ժամանակ անհնարա չունենա, և եթե ասի չունեմ, ուրեմ սուտա ասում, ես էլի եմ ասում, ես ցավում եմ ես մեր երիտասարդների համար, որովհետև այն ինչ որ իրանք պետք է տեսնեին կամ չտեսնեին ամբողջ կյանքի ընթացքում, իրանք տեսան այդ կարճ ժամանակում, բայց մեր հերոսական երիտասարդներ ունենք, թե այդ վերականգնվելու ունակությունով իրանց, թե արագ մտածելու, գործելու, ես միայն իրանցից հիացած եմ ու հույսով եմ, որ իրանք միայն լավն են տեսնելու, սրանից հետո իրանք արժանի են։ Բժիշկ ծնվում են, թե դառնում են։ Սա մեր ավանդական հարցն է, որը հնչում է գրեթե բոլոր մեր հաղորդումների ընթացքում։ Միանշանակ ծնվում են, իմ կարծիքով, անհնար է ուրիշ կերպ։ Կարող ես ստիպելով սովորեցնել, շատ լավ դառնա, ինչ ասեմ, ձեռքի գործ որպես սովորացնես, բայց ինքը կլինի պարզապես լավ ձեռքի գործանող, բժիշկ պետք է ծնված լինի մարդը։ Ու երբ որ այդ շնորհքները երկու, որ ծնվել է բժիշկ ու կարողանում է ինչ-որ մի բան անել, դա հանդիպում են, մենք ունենում ենք լավ մասնագետներ։ Դուք երբ հասկացաք, որ դուք ծնվել եք բժիշկ դառնալու համար։ Ես դա չեմ հասկացա, ես ուշ հասուն տարիքում հասկացա, որ ես իրոք ճիշտ ուղին եմ ընտրել իմ կյանքում։ Այսինքն ընտրել եք հետագայում արդեն համոզվել, որ մեծ ամասնությունը, գիտեք, այդպես էլ ահագին մարդկա, որ ընտրում են բժշկականը, ընդունվում են, առաջին, երկրորդ, երրորդ կուրսից դուրս են գալիս։ Մեր կոլեգաներին ում էլ հարցնեք, իրանք կհիշեն մարդկանց, ով որ 1-2 տարի սովորել է իրանց հետ, վատ չի սովորել, մեկին մի օր եկել ասա, չէ, ես իմս չի, ես դուրս եմ գալիս։ Դուք երբ հասկացաք արդեն, որ կուրսում հասկացաք, որ… Շուտ էր, երկրորդ… Սա ձերն է։ Հա։ Շնորհակալ եմ, դոկտոր, հետաքրքիր մասնագիտական զրույցի համար, շնորհակալ եմ։ Առողջություն։